Ձեզ որտեղ էս դերը։ Ես ունեմ ինֆորմացիա եւ իմ ինֆորմացիան շատ հստակ է։ Բայց ըստ ձեզ հաստատվելու դեպքում մեղադրանք կառաջադրվի այդ ադրբեջանցուն, որովհետեւ տարբեր մեղադրանքներ է առաջացել։ Ինչա նշանակում Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիական մարդ հասպանել։ Ոնց կարա պատահի մեղադրանք չառաջացնի։ Ամեն դեպքում հաստատվում է։ Այո։ Հնարավոր է որ նրանց վերադարձնեն բայրամը պահանջել, որ պետք է վերադարձնեն իրենը։ Ես չեմ կարող հիմա ապագայի մասով կանխատեսումներ անել։ Ոչ իր ամեն գերիների հետ։ Չեմ կարող ես ոչ հաստատել, դա ոչ երկել։ Ապագայի մասով ես ոնց կա։ Ամեն դեպքում ես վստահ եմ, որ կհարուցվի քրեական գործ եւ նրանք կդատապարտվեն։ Նրանք են սպանել այս ժամանակ ժնային հաստատին։ Նրանք չեն, նա մեկը։ Այո։ Ես հաստատում եմ, ավելին չասա։ Բայց քնչական կոմիտեի դա քնչական։ Ելի եմ ասում, իրավապաներին հարցրեք դա։ Հարցնում ենք։ Հիմա կարող է որոշակի քնչական գործողություններա պետք ատալ, որից հետո հայտարարություն անել։ Քաղաքական թևից հաստատում են։ Գրել է, որ ըստեյության, քանի որ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի։ Լավ, էլի դե հիմա ես հեքիաթների մեկնաբանություն տամ ձեզ։ Ոչ, չկա նման բան։ Հնարավոր չի սպանությունը, հնարավոր չի բան անել։ Ադրբեջանցի դի։ Ես հիմա էլ եմ հաստատում։ Բա հիմա ինչու՞ նա։ Իրավապահ մարմինների հերքումների դրամաբանությունը։ Որ իրավապահ մարմիննա հերքել։ Ինչա հերքել։ Ասիան որ չկան ապացույցներ ադրբեջանցիներին հավատալ։ Չկա, կլինի ուրեմն։ Իրանց թերացումն է, եթե չկա։